Amen. Jesus Christus ինձ ընդ կապված։ Յանի հայրեն որ ասենք ոչումա մազալու բաներ։ Ամենամեծ մազալուն մենք ենք։ Եսա քայլ քայլ նայենք տեսնենք էս ինչ բաներ ա որ Քրիստոսի հետ կապարվում ա։ Օրինակ մենք բոլորս ովքեր Քրիստոսի անունը կանչում են, հավատում են, որ Աստված եկավ Սուրբ Աստվածամոր մեջ, չէ, եւ իրա մեջ ձևավորվեց Քրիստոսը, կատարյալ մարդ, կատարյալ Աստված, բոլորս հավատում ենք, հիմա տեսեք ինչ խղճալի մարդ ենք մենք, որ հավատում ենք, ասեք խի, չենք ասա։ Իսկականից գիտես, մենք չենք հավատում, որ Սուրբ Հոգին, որ եկել է մեր մեջ կարող է ձևակերպի Քրիստոսի կյանքը։ Վախի չենք աճում։ Քրիստոսը գոնե այսքանը գիտենք, որ 8-օրական տարան թրպատվելու, հետո գիտենք, որ 12 տարեկան էր, երբ որ գնաց տաճար, սկսում էր սովորածնել, հիշում եք, չէ՞։ Ամեն խիչ ենք աճում։ Մենք շատ տարօրինակ մարդիկ ենք։ Մենք Աստծուն հավատում ենք բերանով, բայց մեր կյանքով ուրանում ենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Երկրորդ, որ ինչքան վատ մարդիկ ենք մենք, բայց ես կուզեմ ամբողջ տարին ես հիշենք և աշխատենք, շտկվենք։ Օրինակ, ես Աստվածամայր Ավետիս առնում, հիշում եք, ես հրեշտակն ասում ա, այդ Եղիսաբեթի վիճակը այնքան էլ լավ չի, իրան օգնող չկա, հիշում եք, ինքն էլ ա հղի 6 ամսական, այն վաղ սոտվի չի եղել, որ զանգեն ասեն, ընդհանրապես հեռախոս էլ մի 100 տարի ա հնարել են։ Եվ ես մեր մաման, մեր տիրոջ մայրը վերակենում գնում ա Եղիսաբեթի մոտ, ինչ ասում, ճառ ասում, ինչ ասում, ով ա հիշում, ասում ա բարև, բարև, չէ։ Եվ դիմացինը, Եղիսաբեթը Սուրբ Հոգիով լցվում ա։ Երբ որ մենք իրար հետ խոսում ենք, պետք է Սուրբ Հոգիով լցվենք։ Բայց մենք ընդհակառակը իրար հետ խոսալով մեր մեջի հոգին մարում ա, քչանում ա, շատ վատ նշան ա։ Ինչն ա պատճառը, դու մի մտածի, որ դու դարդ ունես, են մյուսը չունի, մենք սաղս դարդեր ունենք, վշտեր ունենք, դժվարություններ ունենք, անհանգստություններ ունենք, մենք ուզում ենք այս անհանգստությունները իրար հետ կիսենք, բայց կիսելն էլ կարող է այնպես լինի, որ մենք Սուրբ Հոգիով լցվենք, օրինակ Պողոսն ասում էր, եւ նամակը գրել Սուրբ Պողոսը, ասում էր, ես անկեղծ ձեզ ասեմ, ասում ա Պողոսը, ես ուզում եմ լավ անեմ, չեմ կարող, ինչ խղճալի մարդ եմ ես, եւ մենք սկսում ենք նրա մարդ աղոթել, տեսեք հասարակ խոսքը ասում, պարզ, բարդ բաներ չի ասում, բայց մարդիկ սկսում են նրա համար աղոթել։ Մենք տեսնում ենք, որ մեր եկեղեցին երբեք չի ասում, կնքի ինձ Սուրբ Հոգիով, մկրտության խորհրդից հետո կատարվում ա դրոշմի խորհուրդը, չէ՞, եւ այս դրոշմի խորհրդով քահանան Աստծո փառքը տալի, որ այդ երեխան կամ նոր մկրտողը կնքվել ա Սուրբ Հոգիով, հա՞, եկեղեցին ընդհակառակը պատարակի վերջում աղոթք անում, լցրում ես Սուրբ Հոգիով, Տերը թող անդադար Սուրբ Հոգիով լցնելու մեզ շնորհ պարգևի։ Շատ տարօրինակ դեպքեր կատարվեցին, որ աննկարագրելի բարդ ու անհասկանալի են Աստծո ժողովրդի համար,
Չմոռանանք, որ հերյանները ուխտի մեջ էին Աստծո հետ, եւ նրանք Աստծո ուխտը հայտնվում էր տասնապանյայով մնացած օրենքի գրքերով, չէ՞։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Այս մարդիկ լսում են թագավորները, երբ որ գալիս են, իմիջիայլոց այս մոգերը, մոգ կրոնապետ է նշանակում զուգահեռ բառը, մոգ նշանակում է կրոնապետ, բայց սրանք նաև թագավոր էին, օրինակ քաղաքներ կային, կամ քաղաքի շրջակայքը, ինքը այդ քաղաքի կրոնապետն է եւ թագավորը, սրանց ասում են մոգեր։ Այսինքն Պարսկաստանի նման այդպես մեծ պետություն չէր, փոքրիկ թագավորներ էին, քաղաքներ էին, որտեղ այդ մարդիկ թագավորում էին։ Սրանք գալիս են Երուսաղեմ, բոլորը այդ պատմությունը գիտեք, չէ՞։ Գալիս են Երուսաղեմ եւ ասում են, գիտեք, ասում են, մենք արևելքով աստղ տեսանք, ուր է հրեաների թագավորը։ Ես խոսքը գնում է հասում Հերոդեսին, հիշում եք պատմությունը, ես Հերոդեսը դպիրներին բանին կանչում այդ մասնակետներին, աստվածաբաններին, դոկտոր պրոֆեսորներին, հա, այն ժամանակ էլ են լինքը եղել, ասում է, որտեղ պետք է ծնվի Հիսուսը, սրանք ասում են, ի՞նչ է եղել, ասում են, թագավորներ են եկել, երեք մոգեր են եկել, մեզ հարցնում են, ամոթա, որ մենք չիմանանք, սրանք ասում են, Հիսուսը պետք է ծնվի Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, բա այդ մարդիկ ի՞նչ են իմացել, որ պետք է ծնվի, նրանք ասում են, Աստծո Հիսուսի աստղը տեսան, աստղով եկան։ Ինչ է գրած Ավետարանում, գրված է, ամբողջ Երուսաղեմը խառվեց, շարժվեց, ամբողջ Երուսաղեմը տակնու վրա եղավ, չէ՞, քանի հոգի գնացին Հիսուսին տեսնելու, ոչ ու, ցիշ մազանով բանա, տարօրինակ բանա, շատ զզվելի բանա, դուք տեսնում եք Աստված, Աստծո սիրտը, ինչ ձևի է խփում հավատացյալների համար, Աստծո ուխտի ժողովուրդը, գիտությունը ունեն, գրքերը ունեն, ուխտի նշաններն ունեն, ուխտի պատկերը իրանց վրա ունեն, Աստծո պատկերն ու նմանությունը իրանց վրա ունեն, ոչ մեկը չի ասում, գնամ հլը տենամ ես։ Եվ այս թագավորները իրենք գնացին։ Շատ հետաքրքիր է սրանց արածը, սրանք առաջինը ինչ ունեն, չունեն, այդ հարստությունը շատ մեծ գումար է եղել, գիտեք, թողնում են դրսում, ընգնում, երկրպագում են, հետո գնում են իրանց ունեցածները բերում, նվեր են դնում Հիսուսի ոտքերի մոտ։ Ես մի քիչ հասկացա ինչ եմ ասում, բայց ուզում եմ մի հատ հարց տամ, այս թագավորները փրկվեցին, իհարկե այո, ինչի համար, որտեւ եկան Հիսուսի ոտքերը ընկան, երկրպագեցին Հիսուսին, սա է իսկական փրկությունը, բայց ուր են ժողովուրդը, ամբողջ Երուսաղեմը, որ մի միլիոնից ավել մարդ էր, սրանք բոլորը խառնվեցին իրար, ոչ մեկի պետքը չէր, չասեց այն մարդ, գնա այդ Հիսուսի ոտքը պաչեմ, հողը պաչեմ, որտեղ ինքնա, բայց այս օտար մարդիկ գնացին։ Այս պատմությունը շատ դաժան պատմություն է հրեաների համար, օրինակ Հովսեփոս Փլավիոս պատմիչը կա, ինքը հրեական բանի հրեա է ազգությամբ և հրեական պատմության մասնագետ, ինքը այս պատմությունը ծեծես չի կարդա, ըստեղ գրած է, որ կարճ ասած Աստված ասում է, ես ուզած չուզած ձեզ եմ մերժում, ով հրեաներ, որովհետև ով Աստծո ժողովուրդ, որովհետև դուք ինձ մերժեցիք, դուք իմ ուխտս անարգեցիք,
Հետաքրքիրը այս պատմության շարունակությունը։ Օրինակ դու ինչ ես մտածում սրտիդ մեջ։ Այս դպիրները Երուսաղեմի տաճարի իշխանները, ղեկավարները, չէ՞, սրանք ինչեր ունեին, չէ՞, գրքեր ունեին, գիտելիքներ ունեին, բարձր կրթություն ունեին, ես սրանք մեզ Հիսուսը պետք չի։ Տարօրինակ բան է այս ծննդը, այս Սուրբ ծնունդը շատ տարօրինակ բան է։ Այսօր լսեցիք այդ Մովսես Օրենացու խոսքերը, չէ՞, ասում է այս ուջուրը աշխարհը տիեզերքը իրան տեղ չի անում, ինքը եկել է խանձարուրով, այդ փաթաթած շորերով փաթաթվել է, շատ մեծ խորհուրդ է, մեր մտքից այն կողմ խորհուրդ է։ Իմ ցավը ինչ է, որ այսօր նույն վիճակի մեջ մենք ենք հայտնվում, մենք էլ քրիստոնյաներս, այսքան մեծ բաներ ունենալով, մենք ինչ ձևի կյանք ենք ապրում, տագնապալից մի կյանք, անհանգիստ մի կյանք, չենք կարողանում հանդարտ, խաղաղ, Աստծո ձայնը լսել, նրա պատվիրանների համապատասխան ընթանալ և Սուրբ Հոգեով լցվել ու քայլել։ Հետաքրքիր է, որ երբ որ Հիսուսը ծնվեց, տիեզերական երևույթներ եղան, Կայսրի, Օգոստոս Կայսրի հրամանով մարդահամար անցկացվեց, և Մարիամը, Հովսեփը գնացին Բեթլեհեմ ու գրվեցին, բայց հենց որ ծնվեց, դժվար ծնվեց, ասմա այդ Իջևանը, հյուրատանը տեղ չկար, մենք ուզում ենք այս աշխարհի մեջ տեղ ունենանք, լավ վիճակներ ունենանք, բայց Հիսուսն ասում է, ճշմարիտ հավատացյալները այստեղ տեղ չեն ունենալու։ Բայց մի հետաքրքիր բան կա, սրանք գնում են քարանձավը, քարայրը, որտեղ ամենաքիչ երկու անասուն կային ավետարանում գրածը, մեկը Եզնա, մեկը Էշը, ես այ մարգարենը ասում, Եզը իր տիրոջն է ճանաչում, Էշը իր տիրոջ մսուրը, բայց Իսրայելը ինձ չճանաչեց, ուրեմն կարող անդեղ ոչխար է եղել, չգիտեմ, կարող է եղել, բայց այս երկուսը հաստատ գրված է, ուրեմն անասունների փարախ էր, և անասունների մեջ ապրելը շատ օրհնյալ մի բան էր, որովհետև տաք էր, շնչում էին և օդը տաքանում էր։ Հետաքրքիրը, որ այս թագավորները, որ եկան, այդ Իջևանատանը շատ հարուստներ կային, Բեթլեհեմում ղեկավարներ կային, այս կային, ղեվտացիներ կային, չէ, դպիրներ կային, ոչ մեկի մոտ չգնացին, գնացին այդ անասունների մսուրը։ Մի բան էլ ուզում եմ դուք միշտ իմանաք, շատերն ասում են, կարողա աստղեր, կարողա գիսաստղեր, կարողա այս երեներ, ոչ, չի կարող։ Ինչի՞, աստղը չի կարա տունը ցույց տա։ Երբ որ այս գնացին Բեթլեհեմ և չգիտեին ուր գնային, մեկ էլ տեսան աստղը հայտնվեց, և աստղը եկավ կանգնեց այդ տան վրա, որտեղ Հիսուսն էր իր մոր հետ։ Ուրեմն այս աստղը շատ կարևոր մի բան է, և սա հրաշք էր, արտասովոր մի դեպք, հրաշալի մի դեպք, որը տիեզերական դեպք էր և լուսավորում էր, ինքը ոնց կարա աստղը ցույց տա այս ինչ տունը, չի կարող, գիշերը վեր կացեք, աստղերը միլիարդավոր լուսնա, միլիոնավոր լուսնատարի մեր ամենամոտիկ աստղը, որ արևին կա, 4-ը լուսատարի հեռը, այսինքը 4 տարի լույսը պետք է գնա, որ հասնի մեկ վայրկյանով անցնելով 300,000 կիլոմետր։
Et astghvas kara ton tsvisa, chi kara. Ուրեմն այդ հրաշքը Բեթլեհեմի աստղը ցույց տվեց այն տեղը, որտեղ Հիսուսն էր։ Սա հետաքրքիր մի վկայություն էր, որ երկինքն ու երկիրը միաբանված Աստծո փառք էին տալի, տեսնում էին Աստվածային փառքը։ Հետաքրքիր է, որ ամբողջ Երուսաղեմից ոչ մեկը չեկավ։ Մենք հանդիպում ենք այստեղ Աստված հայտնության գաղափարին, բայց ինչ որ հովիվներ, որ գիշերային դաշտի պահակությունն էին անում, ես ամբողջ կյանքումս 4-օր 6 տարեկան եմ եղել, 4-օր հովիվ եմ գնացել, ինձից մեծ տղեկ կա, ինձ սրանք տանում էին, այդպես գնում էի, այդպես խորտ մորտ կար, պահում էին, քանի գործեյանը, բայց շատ հետաքրքիր էր, մի օր անձրև եկավ, տեսա սրանք հետ շուխորի մեջ չեն, քաշքշեցին այդ հակերը, ցորենի կամ դարմանի, տուն սարքեցին, մտան մեջը, շատ էլ լավ տեղ էր, այն սիրուն հոտեր էր գալի, ես փոքր էի, բայց մինչև հիմա այդ հոտի հոտը ազգում եմ, ուրեմն ինչ հետաքրքիր էր այս փոփոխությունը, հովիվները գնում են Եվ դատարկ չեն գնում, ավետիսով են գնում։ Երբ որ այս հրեշտակները երգում են փառք, բարձրունքում Աստծուն, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն։ Այս նոր տարվա առիթով մի դեպք եմ ուզում ասեմ, մեր ֆիզիկոս ընկերներից հիմա չեն աշխատում, պարզա, մեկին հանդիպեցինք, մեր տուն եկավ, ես Ջևան մի հատ դեպ պատմեց, 10 տարի, 15 տարի առաջ, ասեց, մեր տնօրենը կանչեց, ասեց, ինչ ես ուզում, սաղին հարցրել, ես Ջևան ասել, ես խաղաղություն եմ ուզում, ես Ջևան ասում, ամեն մեկը մի բան ասեց, տարիներ են անցնում, այդ տնորենը Ջեմային ասում է, դու ինչ ունես, լավ, ինչ ունես, հիմա ինչ ունես, յանի մի բանի չես ասե, ասելը խաղաղություն ունեմ, իսկ մարդը վատացել է, բայց ես վկայությունը սրան կյանք տվեց, մերլելուց անկողնում ապաշխարեց, հիմա գիտես ինչ, հիմա Հիսուսն ասում է, ես աշխարհ եկա սուր բերեցի, իրար պատի խպեն, ջարդեն, փշրեն, սպանեն և այլն, բայց խաղաղություն կար մեր սրտերի մեջ, այն մարդկան սրտերի մեջ, որ մի քանի տարի հետո սրանց գցում էին առյուծները ուտեն, առյուծներին սոված էին պահում և գցում էին, որպեսի ուտեն, սրանք խաղաղ էին, հանգիստ էին, Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է իրենց մեջ թակավորում էր։ Հիմա ես չեմ ուզում այդպես ճառ ասեմ ես սրտանց խոսքի մեջ, բայց մի բան ուզում եմ ասեմ, մենք շատ բաների համար ոգս ենք անում, ունենք այդ խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է։ Եվ այստեղ ես հովիվների օրինակով, ոնց որ ասեցի, մենք հանդիպում ենք մի ուրիշ բանի, հայտնության։ Այս հովիվները կարող է գիրք էլ կարդալ չգիտեին։ Այս Պոլ Պոտի ռեժիմը, ոնց որ Ստալինի ռեժիմը, ուրեմն մոտ 30% ժողովրդին սպանում են, կապ չունի ով ես, սիրուն ես, բոյով ես, չաղ ես, նիհար ես, առողջ ես, հիվանդ ես, մի հատ կնոջ շատ գրագետ կին է եղել, սրանք գալի ականջին ասում են, հանգարծ իմացան, որ դու գրել կարդալ գիտես, քեզ էլ են սպանելու, երկու երեխեքի հետ ալնում, և ես տենց հիմա ստելի բան է գրատ, ոչ չկարդաս, ավտոմատ կարդում ենք, չէ, եսի տենց կարողանում է, ուժերը հավաքում է, որպեսի ձևացնի, որ
անվերագետա։ Ուրեմն սա մի օր հուսահատված, ուրեմն Կիսուրին սպանում են, Կիսրարին սպանում են, սրանք մեծ գիտնականներ են եղել, ամուսինն էլ հայտնի մարդ եղել, սրան էլ են սպանել։ Ուրեմն ասի ասում է Աստված, ախր եթե դու կար օգնի ինձ, ես ինչա, ինչոր բան եմ տեսնում, թե ինչա տեսնում, չի գրած, իրա վկայությունն եմ լսել, ես Պոլպոտ, Մոլպոտ, Ստալին, Մստալին, սրանք սաղ կորում են, սա էլի գալիս է Ֆրանսիա երեխեքի հետ, դե շատ հայտնի մարդ ալնում, սրան իսկույն գործ են տալի եկեղեցիակը նվան, ես ընկերուհին ասում արի գնանք եկեղեցի, ես եկեղեցում հիշում եք ինչ կա, ես գավաթը որ բարձրացնում են, վրեն այդ հաղորդության հացն է, ուսի որ սենց բացում են, սի գոռում է, ասում են ինչ եղավ, ասում է ես տեսել եմ ես Աստծո, ընդեղ, Կամբոջայում, ուրում է, այդ նույն Աստվածն է, սա կոչվում է հայտնություն, այս հայտնությունը շատ հետաքրքիր է, այս հովիվները ոչ հինուխտը գիտեին, ոչ էլ ես գիտեին, ոչ էլ են գիտեին, բայց սրանց հատուկ հայտնվում է հրեշտակները, երգում են և ասում են փառ Աստծոն բարձունքների մեջ և վերևները, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն, օրինակ, մենք երբեմն վկայում ենք, ես երեխա վաղկանից հավատացյալ է ես էին էի, որ տենց ման չկը, երևի մի հավատացել ես, որ Աստված կը, այդ տարիներ կային, մի քանի հարուր տարի առաջ, ամբողջ աշխարհն էլ հավատում են, որ Աստված կը, սա հավատացյալ է չի, հավատացյալ է նա, որ հավատում է, որ Քրիստոսը իր համար մեռավ, Քրիստոսի անունով մեղքերի քավություն և թողություն ունենք, նաև հավատում է, որ ոնց որ Բեթլեհեմի քարայրի մեջ ախոր ասենք, ինչ ասենք, ոչ ենքան մաքուր տեղը մեր սրտի մեջ էլ կարա Հիսուսը ծնվի, աճի ու մեծանա, սրանք կոչվում են քրիստոնյաներ, Տերը մեզ քրիստոնյա մնալու շնորհ պարգևի, բայց ես հովիվների օրինակով մենք մի բան ենք տեսնում, սիրելիներ, որ Աստված տարօրինակ ձևով հայտնվում է նրանց, ովքեր իրան չեն փնտրում. Եթե անկեղծ սրտով ես փնտրում, իհարկե կգտնես, բայց մեկ էլ կտերած հայտնվում է, բայց ես հայտնության համար անհրաժեշտ է, որպեսզի մենք սերմացանենք. Տերը մեզ սերմացան, ճիշտ և անկեղծ սերմացան լինելու շնորհ պարգևի։ Ամեն։ Հետաքրքիր էլի բան էր կա, այդ ժամանակ Աստծո տաճարը կար, հիմա տաճարի տեղը կա, տաճարի կենտրոնում, այդ տարածքի կենտրոնում իսլամական մսկիթա, և տաճարից մնացել է մի հատ պատ, այս հրյաները գնում են, սենց գլուխները խփում այդ պատին, կոչվում է ապաշխարություն, սրանք լացում են տաճարի համար, ոտև տաճար էլ չգա, Քրիստոսի ծննդից 69 տարի հետո, Տիտոս զորավարը, որ հետո կայսր դառավ, եկավ Երուսաղեմ, ամբողջ տաճարը ավերեց, և Հիսուսի խոսքը կատարվեց, ասեց նայեք ինչքան սիրում եք այդ տաճարը, քարը քարին պիտի չմնա, և քարերը բոլորը քանդուք խարապարեցին, և ի՞նչն էր հետաքրքիր, երբ որ 40 օրեկան էր Հիսուսը, հրեական օրենքը պահանջում էր, որ տանեին Աստծոն տային իր երեխուն, մեր եկեղեցին էլ, մեր թոռներն էլ, որ ծնվին, ընդենց արեցինք, մկրտությունից առաջ կամ հետո 40-ից հանել են ասում, մաման նստում է նստարանին և մաքրության աղոթքը կարդում քահանան, հրաման շատ մենք մի քիչ անտակ ճյուղում ենք, 40 օրական չկա երեխեն, կգնանք, հա ուրախացել ենք, բան մի գնացեք, ի՞նչ կլինի,
Մենք սովոր ենք բռիության։ Սովոր ենք։ Եվ ուրեմն այս Հիսուսին տարան տաճար Աստծուն նվիրելու։ Այդպես էր օրենքը պահանջում։ Ամեն երեխա, որ Անդրանիկ էր, առաջնեկ էր, առուզավակ, պետք է գնար տաճարը նվիրում աներ, նվիրվեր Աստծուն։ Հլը տեսեք ինչ կար տաճարում։ Տաճարում կար Սուրբ Աստծուն ներկայությունը, չէ՞, կոչվում էր սրբություն սրբոց։ Կային զանազան տեսակի զոհասևամներ, որոնց վրա զոհեր էին մատուցում։ Ինչ տեսակի զոհեր կան, մի քանիսն ասենք։ Ուրեմն կար հանցանքի զոհ, երբ որ ինչ տարբերություն մեղքը ու հանցանքը։ Հա՞։ Օրինակ, մեղքը այն է, որ մեր մեջ է։ Հանցանքն այն է, որ մենք կատարում ենք, եւ մեր կատարածը պատժի, հասարակական պատժի կարա ենթարկվի։ Օրինակ, ես մտածում եմ, ես ակնոցը գողանամ, ոչ մի դատարան աշխարհում ինձ մտածելու համար չի կարա դատի, բայց Հիսուսը կարա, չէ՞, դատի։ Սա մեր մեղանչական էությունն է, բայց երբ որ գողանում եմ, դնում եմ ջեբս, գնում դիտավորյալ ձևով, սա կոչվում է հանցանք։ Գողության համար հատուկ հոդված կա, որից կարան դատեն։ Ուրեմն կար հավատացյալները այս բանը լավ են հասկանում։ Մենք ամեն կիրակի կամ տոնորերին ծունկ ենք գալի, մեղա ենք գալի, թե տանը, թե եկեղեցում, չէ՞։ Բայց մյուսը դժվար ենք անում։ Կար շնորհակալության զոհ կամ գոհունակության զոհ։ Երբ որ լավ բան էր առնում, մի լավ բան բոլորին հայտարարում էին և նվեր էին տանում տաճարին։ Այսօր գոհունակության զոհը Քրիստոսն է։ Մենք շատ քիչ բաների համար ենք իրան փառք տվել։ Այս նոր տարվա սկզբում, անցյալ տարվա համար մեր տված պատգամների համար, մեզ տված քարոզների համար, որ լսել ենք, մեզ տված իր անսահման սիրո համար միշտ փառք տանք իրան։ Ուրեմն, այդտեղ կային խիվտացիներ, կային տաճարի սպասավորներ, կային քահանաներ։ Հիշում եք Հովհաննես Մկրտչի հայրը Զաքարիան, ինքը դասեր կային, այդ դասերով գրացել էր, այսքան օր պետք է ծառայեր տաճարին, բայց կային նաև խեվտացիներ, որոնց 25 տարին լրացել էր, սրանք մաքրություն էին անում տաճարում։ Սրանց կոչում էին Սուրբ Բաներ Մաքրողներ։ Օրինակ, այդ տեղերը, որ մարդը մտներ կմեռներ, այդ տեղերը մաքրում էին, թե հատակը, թե իրերը, կոչվում էր Սուրբ Բան Մաքրողներ։ Տաճարը ուներ քահանայապետ, չէ՞, ղեկավարներ, իշխաններ, ուներ խորհուրդ, հոգևոր խորհուրդ, որին անվանում էին Սինեդրոն, ամեն ինչ կար։ Սրանք լսել էին, որ Հիսուսը պիտի ծնվի Բեթլեհեմում, չէ՞։ Ոչ մեկի բեջը չէր։ Էսա, հա, էս անունով քրիստոնյա Աստծո ուխտի զավակը։ Բայց ովքեր են գալի ողջունելու Հիսուսի ծնունդը։ Սիմոն մի հատ ծեր ունի, և Աննա անունով մի մարգարեուհի, սրանց ժողովուրդներ ճանաչում ընտրում։ Այդ վերևները հեչ, պետները չէր։ Ուրեմն մենք, սիրելի եղբայրներ և քույրեր, մեր կյանքի ընթացքում ուշադիր պիտի նայենք Հիսուսին, Հիսուսին նայեք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Մենք ոչ մեկի չնայենք, հանկարծ նայենք, խորտակվելու ենք, հանկարծ նայենք նրանց, սղալու ենք, գայթակղվելու ենք, ընկնելու ենք ու ջարդվենք։ Տերը թող մեզ Սուրբ Հոգու լցված, քայլող, ընթացող զավակներ դարձնի։
ես մի բան եմ պատմեմ, ես Եգիպտոսը ձեզ ասեմ, ես երկար ժամանակ չէի հասկացի, ես Եգիպտոսը Սուրբ երկիրը, գիտեք, Աստված է ոտը դրելը, Աստված մարմնացելը, ոտքը դրելա Եգիպտոսում, հիմա տեսեք ինչ անում, ես Հերոդեսը ասում է, մինչև երկու տարեկան մանուկներին կոտորեք, ես կոմ զորքագնում բան, ոչ մեկի վեճը չի, ախր այդ մի քիչ առաջ իմացան, որ դա Օծյալն է, Քրիստոսն է, իրենց Աբրահամից առաջ ծննդոցի ժամանակ Աստծո խոսք տված կնոջ սերունդն է, ոչ մեկի պետքը չի, մեղա Աստծո, ի՞նչ բան է, այ մարդ Իսկան խստաբարը սիրտ կունենա, որ Աստծո ժողովուրդը ունի, և ես կասեմ հիմա էլ նույնը նա։ Էլ պետքանում։ Ես հազար անգամ ինձ կներեք էլի, տենց քաղաքական բան եմ ասում, ես բանի ցույց են տալի, այդ ինչ անում, այդ իսլամիստին, որ խփեց Ֆրանսիա, ասում է, դեմքիս նայում ես դենում ես էլ էսի, ուրող տղա էլի, հաստատ է խփել։ Բռնել են, ասել են, ու, քաղաքացի է Ֆրանսիայից, նրան բաց են թողել։ Այն մարդ մեր ախպերներից 10 տարին դեր կախ, այդ քիչ է քաղաքացիություն տվել։ Սրանք ուրիշ բաներ են, և ես ուրիշ բաներ անողը իրա վրա անեցքա բերում ու պատժվում է։ Մեր եղբայրներից կան շատ կարգ ու կանոնով, հանդարտաբարո ապրում են։ Չէ, իրանք չէ պետք է դառնան քաղաքացի, իրանց հենց ժամանակ կա։ Այդ քիհատիկն եկել են մի քանի ամիսան դե արդեն քաղաքացի են։ Ովքեր էին այս Սիմոն Ծերունին և Աննա Մարգարոյին, սրանք Աստծով շարժվող մարդիկ էին։ Այսօր այս Սուրբ Ծննդյան առիթով ես մի բան եմ ուզում բոլորդ հիշեք, մենք Աստծով շարժվող ենք, եթե չէ մեղագանք, ասենք մեղա Աստծով, իրա ձայնը լսենք, իրա պատգամները լսենք, իրանով շարժվենք, իրանով ընթանանք, իրանով առաջնորդվենք, Տերը թող մեզ արժանացնի։ Ամեն։ Գիտեք ինչ, միշտ տոնորերին մենք ուռամուռա ենք գոռում, ես էլ լավա, տոնա էլ է, տոնին կատի ուրախանաս, ասմա Աստված ուրախացողի հետ ուրախացեք, մի բան պատմեմ ու ավարտեմ, օրինակ մենք միշտ հավատում ենք, որ ամեն կիրակի Հիսուսի հարության տոնն է, չէ, և հավատում ենք, որ Քրիստոսը մեռնում ու հարություն առնում, ուրեմն Քրիստոսի մահը ու հարությունը պատմականորեն կատարված մի դեպք է, Քրիստոսը այսօր 2016 թիվն է, Քրիստոսի ծննդից 33 տարի հետո ինքը խաչի վրա մեռավ, երրորդ օրը հարություն առավ, ճիշտ է, Փառք Աստծո, չէ՞, այսի դեպքը, այս դեպքը անընդհատ կատարվում է, և ամեն օր կարա կատարվի մեր համար, որ հավատանք, որ մենք էլ իրա հետ մեռանք, մենք էլ իրա հետ հարություն կառնենք ու Աստծո հետ կթագավորենք, սա ծննդյան պատգամն է նաև, եթե Հիսուսը հավատանք, որ մեր սրտի մեջ կարող է ծնվել, կարող է ծնվել և աճել, մեր եղբայրներից մեկի երեխեն, քանի ամիս էր չեն մանում, չէր աճում, կշռում էին, բոլորը տագնապի մեջ էին, դու աճես, քրիստոնեության մեջ էլ չաճել չկա, մենք պետք է ինչքան աճենք, մինչև Հիսուսի հասակը ունենանք, Հիսուսի կարողությունը, ես չեմ ան, այն օրը մի հատ գլուխ էին քննում նարեկացում, ասում եմ մեղա քեզ Տեր Աստված, որ ես շնոր ունեմ, որ դու չունեիր, լսեք, արտացել եք այդ տեղը, ես մարդը ինձ զանգում, ասում է, ես ի՞նչ շնոր է այս, որ ունի, ասում եմ, աղոթք չի գրել Հիսուսը, որ մարդիկ անեն, նարեկացի գրել է, հետո Պետրոսը գնում էր, շողքը ընգնում էր մարդկանց վրա, լավանում էին, չէ, Հիսուսը տեզ բան չի արել, հետո էլ ինչ գիտեք, որ չի արել,
Հա՞։ Ինչո՞ւ։ Քոնտակտես։ Պիցա մարդ եմ, այդքան կամաց չեմ կարա լսեմ։ Թարգմանի։ Սա շատ լուրջ բաներ է։ Օրինակ մեր կյանքում էլ եղել է բաներ, որ մենք արել ենք, ուրիշը կամ Հիսուսը չեն արել։ Եղել է, չէ՞։ Զարմանալի բան է։ Բայց Հիսուսի արածներն էլ մենք չենք կարող անենք, այս էլ հարցի են մյուս կողմնա, չէ՞։ Այո։ Մենք շատ կարևոր բաները, երբեմն երկրորդական բաները կարևոր ենք դարձնում մեր կյանքում և կարևորներին չենք հետևում, կամ հայերեն ասած հետամուտ չենք լինում, սա էական մի բան է։ Այսօր դուք տեսաք, թե ինչքան տարօրինակ բաները կատարվել Հիսուսի ծննդին ու կատարվում են մեր հետ։ Լավ, հա, Հիսուսը ամեն օր ծնվեց մեջս, հետո, բա որ ես չեմ աճում, յուր գնանք Աստծուն ասեմ, Տեր Հիսուս, ես ինչ հիվանդությունը, որ չեմ աճում, ես հիվանդ եմ, չեմ աճում քրիստոնեական կյանքիս մեջ, Տերը թող մեզ ողորմի, մեզ անկեղ սրտով աճելու, ամեն օրեոր մեծանալու, և Հիսուսի համար ինչ էր գրված, նա աճում էր օրեոր, Աստծո և մարդկանց առջև շնորհ գտնելով, հիշում եք, չէ՞ տեղը, Հովանու առաջի գլուխնա, ամեն օր աճում էր, Աստծո մարդկանց առջև շնորհ գտնելով էր աճում, Տերը մեզ այս ծննդյան օրհնություններով ոգևորված ապրելու ողորմություն ունի։